Շատ լավ, հարգելի գործընկերներ, այժմ մտքերի փոխանակության համար սահմանված ժամանակն է, մտքերի փոխանակության համար ունենք ցանկություն, եթե ամեցեք։ Եթե հաշվի առնում են հանգամանքը, որ պարոն Կիրոփյանն էլ էստեղ է, նորից ես ուզում եմ անդրադառնալ այն հատվածին, որ մենք 23 թվականի համար եւ 24 թվականի եւ ապագայում պետք է ամեն անգամ հաշվի առնում են հանգամանքը, որ դուք մայր նախարարություն եք, ձեր առաջարկությունների հիմքով պետք է պայմանավորված լինի, դրանք հիմնավոր պետք է լինեն, վերլուծական կենտրոնները պետք է վերլուծեն խորքային, բազմակողմանի, համատության մեջ, այստեղ տարածաշրջանում, որպեսզի մենք կարողանանք ճիշտ գործողություններ իրականացնենք, որպեսզի մենք կարողանանք մրցունակ արտադրանք ունենալ և մեր ծավալները մեծացնենք, այդ ծավալների արդյունքում աշխատավարձ բարձրանա, ծառայությունների որակը բարձրանա, հաշվի առնում են հանգամանքը, որ մեր գործընկեր Տիկին Գասպարյանն էլ գիտության հետ կապված ասաց, մենք օրինակ ունենք այդպիսի առաջարկ, ֆինանսների նախարարը նույնպես հաշվի առնում են հանգամանքը, որ ծախսային մասով իրենք են, ասել էր, որ եթե շատ կարևոր սարքավորում լինի, մենք կարող ենք համապատասխան են ինչ-որ կովիդի ժամանակ եղավ որոշակի գումարներ էր հատկացում նման բարձր տեխնոլոգիաներին և գիտությանը, որոնք որ հնարավոր պիտանի են լինելու մեր հասարակությանը և մեր տնտեսությանը և մեր բժշկական ծառայության որակին, ապա օրինակ վերցնենք յամերները, հա, որոնք որ 3 տեսլակա և 5-3-ը ուղղակի ինքը կոմերցիոն բնույթ է կրում, 5-ը արդեն գիտական է, բայց այդ 5 գիտականը նույնպես կարող է այս կամ այն դեպքի համար պիտանի լինի։ Նկատի ունեմ, մենք միշտ պետք է դիմենք մասնագիտական կառույցների, և ես մտքերի փոխանակության հատվածում, որ ես իրանք վերցեցի խոսեմ, կարևոր խնդիրներից մեկն էլ Հայաստանում, չգիտեմ, նախկինից է եկել սովետական ժամանակներից, այդ հասցեն ճիշտ չեն ընտրում, էլի որտեղ դիմեն, օրինակ եթե մարդու ատամը ցավում է, ինքը կարող է գնալ սրտաբանի մոտ, բայց ոչ, ատամնաբուժի մոտ է ուղղակի պետք գնալ, կամ տնային տնտեսուին սկսում է քաղաքական մտքեր ասել, բան ինչ-որ էմոցիոնալ դաշտ է անում, բայց Հայաստանի Հանրապետությունը ցանկացած երկրում քաղաքական համակարգը կառավարում են քաղաքական հմուտ գործիչները, փորձ ունեցողները, դիվանագետները, ես վերջերս ես սրանում չեմ եղել, մեր գործընկերներից մեկը, որը կարծեմ ձեր կուսակցության անդամ է, այսպիսի մի միտք արտահայտել, ասել է, այս ինչ կազմակերպությունը ուր է, այդ կազմակերպությունը օտար կազմակերպություն է, երբ որ հետո ինձ ասացին, ես սկսեցի այդ ոլորտը վերլուծել, օրինակ, ուզում ասեմ ազգային մտածելակերպի մասով մենք էլի մեկ-մեկ գնում ենք այլ ճանապարհով, որտեղ այդ ատամնաբուժի խնդիրն է առաջ գալիս, որն էր դա, ես շատ եմ ուզում սրա մասին խոսել, ուրեմ այդ ոլորտը, որի մասին խոսքը գնում է, այդ ոլորտը ամենաբարդ ոլորտներից է, եթե մենք այդ ոլորտը սկսում է մրցել տասնյակ երկրների հետ, խոշոր երկրների հետ, և այդ ոլորտը, եթե Հայաստանի Հանրապետությունում նույնպես սկսի մրցել անառող ձևով, շատ արագ այդ ոլորտի կազմակերպությունները սկսում են սննկանալ, և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորը օտար կառույցին, ասի ուր է այդ կառույցը, առանց վերլուծելու, որ այդ օտարները դրանք մրցակցության մեջ են մտնում հայկական, եթե այդ գումարները գնում այլ երկիր, այդ գումարները ուղղակի մեզ պետք է գա Հայաստանի Հանրապետություն, և ես կարգի շատ դեպքերում մենք մասնագիտական կառույցներին չենք դիմում, և պետական մարմինները նույնպես outsource դրսի կառույցներին, որոնք որ մասնագիտական են, կարող են շատ լավ փաթեթ ներկայացնել, ընդհանրապես այս կամ այն ոլորտում ինչ է կատարվում, ինչ անելու դեպքում կարող ենք այսքան կամ այնքան աճ ունենալ։ Ես ուզում եմ, որ մենք որոշակի շատ ներկայացնենք հասարակության, երբ որ պարոն Քերոփյանն ասաց, որ աշխատատեղերի մասով և ես ասացի գյուղերում, իրոք այդ խնդիրը կա մարդկանց բացատրելու, այդ սկզբից ինչ-որ մի ձևով այդ կոլեկտիվ տանելու, որպեսզի այդ կոլեկտիվում դրսևորվի այդ մարդը և շարունակի աշխատել, այնպես չի, որ միանգամից պետք է ամեն ինչ ունենա այս կամ այն մարդը, երբ որ սկսում են ամիսները աշխատել, սկսում է աշխատավարձ գալ, միջավայրա ձևավորում, որտեղ որ շփվում է այդ մարդը, հետո նոր տեսլականը առաջ գալիս, միգուցե ինքը իր աշխատանքը փոխի, միգուցե մի ուրիշ այլ մասնագիտություն սովորի, ուզում եմ ասել, մենք դեռ այդ
կանոնակարգման խնդիրներ ունենք այս կամ այն ոլորտում, միկրովոլորտում եւ վերլուծական մասով ես պետք է իմ դժգոհությունը հայտնեմ, որտեվ ամեն անգամ մենք ուզում ենք կարդանք, տեսնենք վերլուծական ինչ հիմնավորումներ կա։ Գնում ենք հիմա, կարդում ենք դրսի, հա, դրսի վերլուծությունները կարդում ենք, միջև անգամ փայլուն ռուսական ռբկա կա, որ շատ լավ տնտեսական տարբեր բլոկներ ներկայացնում է։ Նույն եվրոպական մեկը աշխարհում դեռ չկա մի բան, որ դու որոշում կայացնես եւ վիճակագրության վրա չհիմնվես։ Միայն վիճակագրությունն է քեզ տանում այս կամ այն ուղղությամբ, ոնց այդ գործողությունները կազմակերպես։ Ես ուզում եմ ասել, մենք շատ լավ 22 թվականն ենք փակել, հիմա ուզում եմ, որ 23-ը առավել լավ փակենք, պետք է քրտնաջան բոլորով աշխատենք եւ պետք է սիրենք, հարգենք մեր հայրենիքը, ամեն ինչ անենք, որ օտարները գան Հայաստանի Հանրապետություն, նույն туриզմի մասով էլ բավականին բաց թողումներ ունենք, որպեսզի Հայաստանում իրենք գումարներ թողնեն, այդ գումարներն էլ զարգացնեն Հայաստանի Հանրապետության տնտեսությունը։ Շնորհակալություն։